Գրիգոր Արծրունի, հայ հրապարակախոս, հասարակագետ, քննադատ, գրական հասարակական գործիչ, Թիֆլիսի քաղաքագլուխ գեներալ Երեմիա Արծրունու որդին։ 1858-ից 63 թվականներին սովորել է Թիֆլիսի ռուսական գիմնազիայում, այնուհետև ուսանել է Մոսկվայի և Պետերբուրգի համալսարաններում։ Ուսումը շարունակել է Հայդելբերգի համալսարանում, ստանալով քաղաքագիտության ու փիլիսոփայության դոկտորի աստիճան։ 1869-ից 70-ական թվականներին հայերենի դասեր է առել Վիեննայի, ապա Վենետիկի Մխիթարյանների մոտ։ 1865 թվականից թղթակցել է Մեղու Հայաստանի, Հայկական Աշխարհ ու Պոլսի Մասիս պարբերականներին։ 1870-ական թվականներին վերադառնալով Թիֆլիս, հիմնադրում է Մշակ թերթը, որի խմբագիրն էր մինչև մահը։ Պայքարել է հանուն բուրժուա-դեմոկրատական բարեփոխումների, նա նաև պայքար է մղել ժողովրդի կրթության, լուսավորության և կնոջ իրավահավասարության համար։ Հրապարակախոսական գործունեությանը զուգընթաց Գրիգոր Արծրունին զբաղվել է գրական ստեղծագործությամբ, գրել է հուշագրական բնույթի գործեր, պատմվածքներ, ակնարկներ, ֆելետոններ և այլն։ Մահացել է Թիֆլիսում, թաղված է Խոջիվանքի հայկական պանթեոնում։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին։